Ալավերդու թիվ 12 հիմնական դպրոցում կա մի գեղեցիկ ու անխախտ ավանդույթ, որն ամեն տարի մեկտեղում է բարձր դասարանցիներին մեկ նպատակի շուրջ։ Նախնական զինվորական պատրաստության ուսուցիչ Վահան Բոշյանի նախաձեռնությամբ անցկացվող ներդպրոցական մրցույթները սոսկ սպորտային միջոցառումներ չեն։ Դրանք, այսպես ասած, քննություն են ուժի, կամքի և հայրենասիրության։ Դասարանները բաժանվում են թիմերի և սկսվում է թեժ պայքարը։ Այս մրցույթները լավագույն դրսևորումն են այն հիմնարար գիտելիքների, որոնք փորձառու ուսուցիչը տարիների նվիրումով փոխանցում է իր սաներին, իսկ աշակերտներն էլ ընկալում ամենայն պատասխանատվությամբ։ Այսօր հայկական բանակի շարքերը համալրում են նաև հայուհիները, և պատահական չէ, որ թիվ 12 հիմնական դպրոցի մրցույթներում տղաներին հավասար կողք կողքի բարձր պատրաստվածություն ու տոկունություն են ցուցաբերում նաև աղջիկները։ Նմանօրինակ գործնական մրցաշարերը անգնահատելի դեր ունեն ապագա զինվորի կոփման գործում։ Դրանք ձևավորում են թիմային ոգի, կարգապահություն և արագ կողմնորոշվելու ունակություն։ Դպրոցը դառնում է մի դարբնոց, որտեղ մեծանում է հայրենիքի վաղվա պաշտպանը։ Դպրոցում ստացած ամուր գիտելիքներն ու բարձր պատրաստվածությունը դուրս են գալիս հարազատ կրթօջախի պատերից և վերածվում մեծ հաղթանակների։ Վերջերս կայացած մարզային խոշոր մրցույթում, որը կազմակերպվել էր Արճիսի միջնակարգ դպրոցի շրջանավարտ 2022 թվականին հայրենիքի սահմանների պաշտպանության համար հերոսաբար զոհված զինծառայող Տիգրան Մուսայելյանի ծննդյան օրվա կապակցությամբ, և որին մասնակցում էին թիմեր Հայաստանի տարբեր մարզերից, Ալավերդու թիվ 12 հիմնական դպրոցի թիմը ցուցաբերեց փայլուն արդյունքներ։ Թեժ ու համառ պայքարում մեր դպրոցի թիմը թիմային վարժություններում նվաճել է պատվավոր երրորդ տեղը։ Անհատական հաշվարկում իրեն անգերազանցելի դրսևորել է Միքայել Գրիգորյանը։ Նա ցուցաբերել է կամային բարձր որակներ ձգում վարժությունում գրավելով պատվավոր երրորդ տեղը, իսկ փամփուշտների լիցքավորման արագության և ճշգրտության վարժությունում նվաճել է առաջին տեղը և դարձել բացարձակ հաղթող։ Այս հաջողությունները պատահական չեն։ Դրանք թիվ 12 հիմնական դպրոցի ղեկավարության, ուսուցիչ Վահան Բոշյանի անդուլ ու նվիրյալ աշխատանքի և մեր տաղանդավոր աշակերտների փոխադարձ հարգանքի ու ջանքերի արդյունքն են։ Եվ սա իսկապես հպարտություն է, երբ մեր աշակերտներն ապացուցում են, որ հուսալի ձեռքերում է հայրենիքի վաղվա օրը։ Թիմային աշխատանքի շնորհիվ նրանք բարձր են պահում և դպրոցի, և Ալավերդի համայնքի պատիվը։ Եվ իսկապես, հաղթանակներն անկասելի են, երբ կա գիտելիք, կամք և հայրենասիրություն։